Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի անկախ հանրապետության երկրորդ նախագահն է եւ այսօր սկսվում է երկրի ղեկավարի պաշտոնավարման երկրորդ շրջանը։ Արարողությունը սկսվեց հանրապետության նախագահի նստավայրից, որտեղից վաղ առավոտյան հանդիսավոր արարողությամբ դուրս բերվեցին երկրի խորհրդանիշ պետական դրոշը, սահմանադրությունն ու ավետարանը։ Նախ պետական դրոշը Պատվո պահակախմբի ուղեկցությամբ դուրս բերվեց, ապա նախագահի աշխատակազմի ղեկավար Արտաշես Թումանյանը դուրս բերեց սահմանադրության բնօրինակը, կամ ինչպես ընդունված է ասել մայր օրինակ։ Այնուհետ 7-րդ դարի վեհամոր ավետարանը Մատենադարանի տնօրեն Սեն Արևշուայցյանը հանձնեց հոգևորականներին։ Նշենք, որ այս ավետարանը հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտում հնագույններից է եւ այն Մատենադարանին նվիրել է Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը մոր հիշատակին։ Հենց այս ավետարանի վրա են երթվում Հայաստանի նախագահները եւ Մատենադարանից էլ այն դուրս է բերվում բացառապես նման արարողության ժամանակ։ Նախագահական նստավայրից արդեն դուրս բերված 3 խորհրդանիշները 3 հատուկ մեքենաներով Պատվո պահակախմբի ուղեկցությամբ շարժվեցին դեպի կառավարության նիստերի դալիճ, որտեղ եւ նախագահը երթում էր Ալու Լիլիթ Կասյան ներաբեր։ Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյան։ Ըստ արարողակարգի նախագահ Ռոբերտ Քոչարյանը ժամանեց կառավարության նիստերի դահլիճ ճիշտ ժամը 13-ին։ Նախագահի դահլիճ մտնելուն պես սահմանադրական կարգի համաձայն սկսվեց ազգային ժողովի հատուկ նիստը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հատուկ նիստը հայտարարում եմ բացված։ Դահլիճ է բերվում Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Դահլիճ է բերվում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մայր օրինակը և վեհամոր ավետարանը։ Thank you.
Հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության նախագահի պարտականությունները ստանձնելու ժողովրդին երդման համար հրավիրվում է Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու հիմնական ազատությունները, ապահովել Հանրապետության անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս մեր հայրենիքի և ի բարորություն մեր ժողովրդի։ Երդման հանդիսավորը արարողությունից անմիջապես հետո Հայաստանի Հանրապետության նախագահին և հայ ժողովրդին իր հայրապետական օրհնանքն ուղեց ամենայն հայոց կաթողիկոս նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին II-րդը։ Լիահույս ենք և հանապազ աղոթող, որ աշխարհի այս խառնակ ժամանակներում սկիզբ առնող նախագահական ձեր երկրորդ շրջանի 5 տարիները ձեր անձնդիր աշխատանքով և մեր ժողովրդի միասնական ջանքերով բնութագրվեն իբրև կառուցողական ժամանակաշրջան, բարորություն բերելով մեր երկրին ու շինություն հանուր հայկյանքին։ Տիրոջ օգնականությունն ու առաջնորդությունն ենք հայցում ձեզ և մաղթում անշեղ ընթացք հայրենաշեն ձեր իրագործումներին։ Թող Տերը հավատով զորացնի մեզ բոլորիս, աշխարհսփյուռ ազգս հայոց, և արթուն պահի մեր մեջ եղբայրսիրության ոգին, որպիսի սիրով ծառայենք միմյանց, և միշտ տեսնենք հայրենիքի շահը ու չկորցնենք գալիքի ուղին։ Այս հավատով միասնաբար աղոթենք հոտ ընկայս։ Այնուհետ կրկին ամբյոն բարձրացավ նախագահ Ռոբերտ Քոչարյանը և ժողովրդին հղեց իր պաշտոնավարման երկրորդ շրջանի առաջին ուղերձը։ Վեապարտեր, հարգարժան հյուրեր, հարգելի հայրենակիցներ, ես իմ երախտագիտությունն եմ հայտնում ընտրությունների ընթացքում մեր ժողովրդի ցուցաբերած ակտիվության և ինձ տրված վստահության քվեի համար։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր արձագանքեցին միասին աշխատելու իմ կոչին։ Յուրաքանչյուր ընտրություն փորձություն է ժողովրդի և պետության համար։ Բայց ընտրություններն ավարտվում են և նորից սկսվում է ամենօրյա աշխատանքը երկրի առջև ծառացած խնդիրների լուծման ուղղությամբ։ Ընտրարշավը, չնայած գերդ ծանրաբերվածությանը, մարդկանց հետ ակտիվ և անմիջական շփումների լավ հնարավորություն էր։ Ինձ համար այն եղավ շատ հետաքրքիր և ուսանելի։ Մենք ընտրությունների եկանք ունենալով տնտեսական բարձր ցուցանիշներ բոլոր ուղություններում։ Մենք ընտրությունների եկանք առանց ներքին էական պարտքերի։ Սա մեկնարկային լավ դիրք է իշխանությունների համար։ Այդուհանդերձ նախընտրական պայքարը կոշտ էր և անզիջում։ Ավելին, քաղաքական ուժերի դիմակայությունը մասամբ վերաճեց դիմակայության հասարակության ներսում։ Այստեղ մտորելու տեղ կա և մենք պարտավոր ենք որոշակի հետևություններ անել։ Չափազանց կարևոր է, որ իշխանությունների քաղաքականությունը հասկանալի լինի հասարակությանը։ Մենք միշտ պետք է պարզաբանենք մեր գործունեությունը, դրանց անհրաժեշտությունը և օգտակարությունը մարդկանց համար։ Մենք պարտավոր ենք կանոնավոր կերպով հաշվետվություն տալ հասարակությանը,
դա պետք է դառնա աշխատանքի ոչ։ Հակառակ դեպքում կունենանք մեծացող խզում իշխանության եւ հասարակության միջեւ։ Դա կբարդացնի բարեփոխումների իրականացումը, քանի որ նրանց հաջողությունը մեծապես կախված է իշխանությունների նկատմամբ վստահության աստիճանից։ Իսկ բարեփոխումները պետք է ակտիվորեն շարունակենք։ Այլապես երկիրը չի զարգանա։ Անհրաժեշտ է գտնել բարեփոխումների ծավալի եւ տեմպերի ճիշտ հարաբերակցությունը հասարակական գիտակցության իներցիայի հետ։ Անհրաժեշտ է արդյունավետ եւ հաստիագրված սոցիալական քաղաքականություն, որ կպաշտպանի մեր հասարակության ամենախոցելի խավերին։ Ես հիմա աշխատում եմ այս հարցերի վրա։ Խորհրդանական ընտրություններից հետո դրանք գործնականում կիրառելու նպատակով։ Հարգելի հայրենակիցներ, այսօր ուզում եմ վերահաստատել, որ մտադիր եմ հետևողականորեն իրագործել իմ նախընտրական ծրագիրը բոլոր ուղղություններով եւ արտաքին քաղաքականության եւ տնտեսական եւ ներքին այլ հարցերի շուրջ հնչեցրած դիրքորոշումների եւ մոտեցումների առումով։ Անշուշտ ընտրողների հետ բազմաթիվ հանդիպումներն ի հայտ բերեցին նոր հարցեր, որոնք հաշվի կառնվեն հետագա աշխատանքներում։ Բայց ծրագրի հիմնական էությունը, դրա ուղղվածությունը կպահպանվի։ Այժմ նախընտրական ծրագիրը վերածվում է գործողությունների ծրագրի, որով ես առաջնորդվելու եմ առաջկա տարիներին։ Մեր բոլոր խնդիրների լուծման բանալին մեկն է՝ աշխատանք։ Աշխատանքն է, որ ապահովելու է երկրի տնտեսական վերելքը եւ յուրաքանչյուրիս բարեկեցությունը։ Ես կոչ եմ անում մեր բոլոր քաղաքացիներին տրամադրվել խաղաղ եւ ստեղծարար աշխատանքի։ Ավելի նախաձեռնող եւ համառձակ լինել հատկապես փոքր եւ միջին ձեռնարկատիրության ոլորտում։ Միջին խավը վերևից չի ստեղծվում։ Դա կարող եք անել դուք։ Իշխանությունները պարտավոր են ապահովել բարենպաստ պայմաններ այդ գործընթացի համար եւ ապահովելու են։ Սա է լինելու վաղվա Հայաստանի քաղաքական ու տնտեսական կայունության հիմքը։ Պետական ողջ համակարգի եւ ծառայությունների բարեփոխումը մեր առաջնային նպատակներից է։ Պետական մեքենան ստեղծված է քաղաքացիների համար հարկատունների հաշվին եւ պետք է ծառայի ժողովրդին։ Պայքարը կոռուպցիայի, կլանայնության եւ հովանավորչության դեմ պետք է առաջնահերթ դառնա մեր աշխատանքում։ Այդ պայքարի արդյունավետությունը կախված է իշխանությունների քաղաքական կամքից եւ ժողովրդի քաղաքացիական ակտիվությունից։ Այս եւ շատ այլ խնդիրների լուծումը մեծապես կախված է առաջկա խորհրդարանական ընտրություններից։ Արդեն ակնհայտ է, որ քաղաքական ակտիվությունը մեծ է լինելու եւ կարելի է կանխատեսել երկրի օրենսդիր մարմնի համար սուր պայքար։ Մենք պետք է ձևավորենք գործուն խորհրդարան, այլապես երկրի օրինաչափ զարգացումը մեծ կասկածի տակ կլինի։ Առաջնահերթ խնդիր է ընտրություններն անցկացնել բարձր մակարդակով եւ նվազագույնի հասցնել ամեն տեսակի խախտումները։ Որպես նախագահ ես գիտակցում եմ, որ երեք իրար հաջորդող ընտրարշավների փոխզուգակցումը լուրջ փորձություն է մի երկրի համար, որտեղ ժողովրդարության հիմքերը նոր են դրվում։ Դամրության փորձություն է երկրի կայունության եւ տնտեսության համար։ Այդ հանգամանքը հսկայական պատասխանատվություն է դնում ընտրական գործընթացի բոլոր մասնակիցների վրա։ Չի կարելի անպատասխանատու վարքով քայքայել պետականության հիմքերը։ Նախընտրական մոլուցքը չի արդարացնում հասարակության պարակտմանն ուղված գործողությունները։ Ազգային համերաշխությունը եւ երկրի ներսում եւ արտերկրում համահայկական խնդիրների լուծման կարևոր նախապայման է։ Պարակտված ազգի հնարավորությունները բազմապատիկ անգամ սահմանափակ են։
Մենք չենք կարող մեզ թույլ տալ նման շռայլություն, երբ մեր հնարավորությունները առանց այդ էլ համեստ են։ Անհրաժեշտ ենք հայելեր ուղղված հասարակության մոտ լավատեսական տրամադրվածության համրապնդմանը։ Ուզում եմ հատուկ անդրադառնալ սահմանադրության փոփոխությունների առաջկա հանրաքվեին։ Այն կարևորագույն իրադարձություն է երկրի կյանքում։ Հանրաքվեի հաջողությունը կնշանակի անհերքելի առաջընթաց պետական կառուցվածքի բարեփոխումների, դատական իշխանության կայացման, ժողովրդավարության և մարդու իրավունքների պաշտպանության զարգացման գործում։ Նման հնարավորության բաց թողումը աններելի սխալ կլինի։ Բոլոր կուսակցություններից, հասարակական կազմակերպություններից և մեր քաղաքացիներից ակնկալում եմ աջակցություն սահմանադրական բարեփոխումներին։ Հարգելի հայրենակիցներ, հարգարժան հյուրեր, սլազնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պարտավորությունները, ես գիտակցում եմ, որ ստազնել եմ պատմական պատասխանատվություն։ Ազգային շահերի հետապնդումը, մեր ժողովրդի դարավոր իղձերի քայլ առ քայլ իրականացումը, անկախ ժողովրդարական ու բարգավաճ Հայաստանի կերտումը այլընտրանք չունեն։ Խոսքս ավարտում եմ այն հավատով, որ 5 տարի հետո հաշվետու եմ լինելու ժողովրդին նրա հույսերը և մեծ վստահությունը արդարացրած։ Շնորհակալություն։